Բարև ձեզ սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկ Պլյուսի Պոստսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է Հայաստանի Կոմունիստական Կուսակցության Կենտկոմի առաջին քարտուղար Տաճատ Սարգսյանը, շնորհակալություն պարոն Սարգսյան։ Ինչպես է անցնում քարոզարշավը, ինչպիսի հանդիպումներ եք ունենում, պատմեք խնդրեմ։ Ճիշտն ասած, առաջ իսկ օրվանից հաջողություն ուղեկցեց մեզ։ Ամսի 5-ին մենք եղել ենք Իջևան, Դիլիջան, Իջևան, Շամշադին, շատ ջերմ ընդունալության ենք հանդիպել, մարտաշատ, հետաքրքրաշար, ժողովուրդ, որը ապրում է առօրյայով, ակնածանքով հիշում է նախկին խորհրդային իշխանության տարիները եւ անհամբեր սպասում է կոմունիստական կուսակցության վերադարձին Նիսկասեի։ Այնուհետև դրանից հետո եղել ենք Կոտայքում, Աբովյան քաղաքում, Մարտաշատ, ունենք եւ Իջևանում, եւ Շամշադինում, եւ Կոտայքում ունենք կառույցներ, ընդհանուր առմամբ կոմունիստական կուսակցությունը 49 քաղաքում շրջկոմներ ունի, հանրապետության տարբեր մարզերում, քաղաքներում շրջկոմ են։ Առավել ևս այդ 3 թվարկածս վայրերում, Կոտայքում, Իջևանում, Շամշադինում ունենք հասունացած բանիմաց քարտուղարներ, որոնք կարողանում են հարաբերվել ժողովրդի հետ, ժողովրդի խնդիրները հասցնել կոմունիստական կուսակցությանը եւ մեր ընդունված որոշումների համար պարտադիր ինֆորմացիա տալ։ Այնուհետև մենք եղել ենք Մարսիսում, Դվինում, եղել ենք Ապարանում, բոլոր տեղերը ժողովուրդը շատ հետաքրքրված է, թաքցնելու ոչինչ չկա, հանրապետությունում սոցիալական ծանր վիճակ է, արտագաղթը չի կանխվում, ժողովուրդը քաղցած է, աշխատանք չունի, կոռուպցիան կաշառակերությունը չի պակասում հանրապետությունում, այդ իսկ տեսակետից ժողովուրդը մեծ հույս ունի կոմունիստական կուսակցության հետ, նկատի ունենալով այն տարիներին ժողովուրդը նման խնդիրներ չունեցել։ Խորհրդային իշխանության տարիներին ցես քաջ հայտնի, որ ոչ մի ծնող չուներ անհանգստանալու բան, որ իրեն երեխան ոնց պետք է սովորի դպրոցում, ուսման վարդ ուսումնական հաստատում որտեղից պետք է, ավարտելուց հետո որտեղ պետք է աշխատի, որտեղ կուսակցությունը, պետությունը, խորհրդային իշխանությունը բոլոր հարցերը հոգացել էր։ Մեր ժամանակ ոչ թե աշխատատեղ չկար, այլ աշխատողների քանակը, քանի որ չէր բավականացնում, եւ հանրապետությունը հիմնականում ուներ թեկում թեթևաշնաբերական ճյուղը, մեծ ներուժ կար դրսից բանվորական ուժի, հատկապես թեթև, տեքստիլ եւ մյուս մանվածքային ֆաբրիկաներում։ Ժողովուրդը չի մոռացել, ժողովուրդը այսօր մեր հանրապետություն ցավոք սրտի կարելի ասել ծերացող հանրապետություն է։ Այն սերունդը, որը ապրել է խորհրդային իշխանության տարիներին, չնայած նրանց մեծ մասը արտագաղթել է, մի մասն էլ հեռացել է կյանքից, բայց մարդիկ 50-60 տարեկան կան եւ հիշում են այն օրերը, որ ոչ մի հոգս, ոչ մի խնդիր չունի։ Այդ իսկ տեսակետից մեզ ջերմորեն ընդունում են, ես նորից կրկնում եմ եւ այն կարծիքին են, որ իրենք կլինեն մեզ հետ։ Ես մի առիթով ասել եմ, կրկնեմ, որ մեզ հաջողակի հարցնում են, թե ում հետ եւ ինչու համար դուք դաշինք չեք կազմել որևէ քաղաքական կուսակցության հետ։ Մեր պատասխանը հետեւյալն է, որ մեր դաշնակիցը դա հայ ժողովուրդն է, որտեղ մենք 70 տարիներին այդ ժողովրդի միջոցով կառուցել ենք այդ գեղեցիկ, ծաղկած բարգավաճ Հայաստանը, որը ուրիշի խոսքերով ասած թանգարան է բաց երկնքի տակ։ Այդ իսկ տեսակետից ժողովրդի մենք արժանանում ենք ժողովրդի ուշադրության եւ համակրանքին։ Ես նայում եմ սյուժեները, ձեր հանդիպումների եւ կուսակցությունների, ոչ միայն ձեր։ Այնուամենայնիվ շատ մեծ զանգվածային հանդիպումներ չեն լինում։ Ասենք թե մի քանի տասնյակ մարդ է հավաքվում։ Ինչն է պատճառը։ Դա ոչ միայն ձեզ է վերաբերվում։ Ուրեմն ես չէի ասի, որ ընդունված օրենքը ավելի առաջադիմական չէ։ Իհարկե օրենքը ավելի առաջադիմական է, ժողովուրդը ինքը գիտե, որ հնարավորությունը ավելի մեծ է ընդդիմադիր դաշտին ազգային ժողովում հայտնվելու, դրանով հանդերձ ժողովրդի հոգսը ինքան ծանր է, սոցիալական ծանր վիճակում է գնում։ Ես ասեմ, մենք գնում ենք հանդիման, ասենք, որևէ շրջանում, գնացել ենք Աբարան, Աբարանում 150 ավելի մարդ դահլիճում նստած էր, կարող եք
ցույց տվի նայած բայց խնդրել է քարտուղարը ինքը եղել էր գյուղերում որ մարդիկ կային ֆինանսական ծանր վիճակի պատճառով մեկ երկրորդը տրանսպորտ չլինելու պատճառով չեն կարողանում գալ կենտրոն եւ մասնան դրա համար մենք որոշել ենք որովհետեւ հնարավորության սահմանում լինենք նաեւ գյուղերում դա միայն ու միայն բացատրում է սոցիալական ծանր վիճակով դա մեր նկատմամբ իսկ թե ուրիշ կուսակցությունների նկատմամբ ինչպես ինչի համար է այդպեսի վերաբերում քեզ չեմ կարող ասել իսկ այն կուսակցությունները մեր 2-3 կա որոնք բազմամարդ են մենք գիտենք թե նրանք ոնց են ապահովում իրենց հանդիպումների ժանը եւ տալիզները չի համապատասխանում իրենց կուսակցության ծրագրին եւ ամեն ինչին դրա համար մենք գիտենք այդ ձևերը մեթոդները սակայն մեզ հարցնում են թե դուք չպետք է ներողություն դուք փող չեք բաժանելու դրամ չեք բաժանելու ժողովրդին մեր պատասխանը հետեւյալն է մենք մեր գաղափարն ենք բաժանում ժողովրդին ընդամենը այդ կանը ուրիշ եւ ժողովրդի ազնիվ խոսք ենք տալիս ժողովրդն է գիտե որ իրոք մեր գործը խոսք է եւ ժողովրդը գիտե որ մենք ինչ որ արել ենք եթե կանք իշխանության այսօր նույնպես կաշխատենք ավելի նոր ձևերով մեթոդներով ապել ժողովրդի Այսինքն դուք ուզում եք գալ իշխանության այսինքն մեծամասնություն գրավել ազգային ժողովում գիտեք ինչ դա ժողովրդը ինքը կորոշի Ես ինձ թույլ չեմ տալիս ասել, որ եթե եկանք իշխան ազգային ժողով մեծամասնություն կազմենք, դա ժողովրդի կամքով արտահայտված կլինի, թե ժողովուրդը ինչքան կգտնի նպատակարարումը մեր ազգային ժողովում կլինի քանակի իմաստով։ Ընտրարշավում ձեր գլխավոր կռվանը դուք արդեն ասացիք այն է, որ կոմունիստների ժամանակ մարդիկ լավ են ապրել։ Դա է հա գլխավոր ձեր բանը ուղերձը, այսպես ասած։ Մեր ուղերձը նախ մեր կարգախոսն է հայրենիք, աշխատանք, սոցիալիզմ։ Հաղթե կուսակցությունը նշանակում է կհաղթե ժողովուրդը։ Մեր կարգախոսը դա է եւ մեր նպատակը հետեւյալ Նորից եմ կրկնում, ժողովրդին հնարավորության սահմաններում հանել սոցիալական ծանր վիճակից։ Կարող է հաստատ թե ինչ ձևով, ասենք դուք հայտնվող ազգային ժողով միակ գաղափարախոսությունը այդ թվում երկրորդը չկա, որ մեզ կիսվի մեր գաղափարությունը։ Մենք հետևյալ կարծիքի ենք։ Նախ մենք ունենք ստույգ ծրագիր, թե ինչպես պետք է վիճակը շտկենք։ Խոսք Եվ երկրորդ, մենք կան կարծիքին ենք, որ ազգային ժողով հանդիպելով, մենք բնական է մեր ընդունված օրենքները պետք է միայն ու միայն բխեն ժողովրդի շահերից։ Եվ չենք կասկածում, որ մյուս կուսակցությունների կողմից ազգային ժողովում եկած պատգամավորները նրանց մի մասը չուզենա, որ կոմկուսը հասնի նրան, որ ուսումը լինի անվճար, կրթությունը լինի անվճար, Հանրապետությունում այնքան գործարներ կառուցվին, ոչ թե արտագաղթ լինի, այլ ներգաղթ։ Նրանք գիտեն, որ նույնիսկ 50 թվականին մոտ 400,000 կուսակցությունը կազմակերպեց ներգաղթ, 400,000 մարդիկ վերադարձան հայրենիք։ Կոմկուսը իրենց ծրագրով նախատեսել է նաև դա։ Այդ տեսակետից ժողովուրդը վստահում եւ հավատում է ի տարբերություն մյուսների։ Մենք զարմանում ենք, որ Ֆրակը ստեղծել են կոալիցիաներ, դաշինքներ եւ հայտարարում են առանցին դեպքերում, որ մենք կգանք ազգային ժողով, այնտեղ կորոշենք, թե ինչ ենք անելու։ Այսինքն կուսակցություններ, որոնք ոչ մի ընդհանուր բան չունեն, որոնց գաղափարախոսությունը։ Եվ իսկ թվում է դա չի բխում ժողովրդի շահերից։ Դա ընդամենը գերագարատաշտին մոդենալու նպատակի հետապնդում։ Իսկ մեր գործը այդ տեսակետից շատ հեշտ է։ Որտեղ մենք արել ենք, ժողովուրդը տեսել է, հիմա էլ ասում ենք կօգտագործենք առաջավոր սոցիալիստական երկրների, այդ թվում Չինաստանի եւ մյուս եղբայրական ժողովուրդների փորձը եւ կաշխատենք նոր ձևերով ու մեթոդներով, իհարկե ասել, որ մենք վաղը կարող ենք վիճակը շտկել, դա ճիշտ չլինի, բայց մենք ունենք ծրագիր։ Մենք ունենք ծրագիր ժողովրդի վստահության ցախողման ծրագիր։ Այդ ծրագիրը մենք ներկայացրինք կառավարությանը։ Կառավարությունը մեր կողմից ներկայացված ծրագիրը քննարկեց իրեն բոլոր նախարարություններում եւ վարչապետի ստորագրությամբ մենք ստացանք պատասխան։ Իհարկե մենք գիտենք, որ մեր ծրագիրը հիմնականում չի արժանանա հավանության կառավարության կողմից, որովհետեւ
կառավարությունը շուկայական հարաբերությունների ճատագովն է, իսկ մենք նաև բազմակուսածեւի առաջարկություն ենք ներկայացրել։ Մեր ծրագրով մենք գտնում ենք, որ ժամանակն է բանկերի հնարավորությունը ծառայե նաև տնտեսության արտոնաբերության, գյուղատնտեսության զարգացմանը։ Մենք այն տեսակետին ունենք, որ նախկին խորհրդային միության սահմանադրությամբ սահմանված է, որ հումքը եւ հանքերը դա ժողովրդի սեփականությունն է։ Մենք գտնում ենք, որ ժողովրդի գրեթե 90%-ը համակարծիք կլինի, որ դրա ստացած եկամուտը ոչ թե կնա անհատների գրբանը, այլ կնա պետության գրբանը, պետական բյուջեն, որից մասնադում լինի եւ կրթության եւ առողջապահության վերաբերյալ։ Մենք այն կարծիքին ենք, որ հանրապետություն պետք է ռևիզիա անցկացվի։ Տեսեք, անկախության տարիներին բացեցին գործարանների, ֆերմաների դռները եւ այն մարդիկ, ովքեր տիրացան այդ ունեցվածքին, ես կասեի ոչ արժանի, պետությունը չփորձեց նույնիսկ իրենց հետ պայմանագիր կնքեր։ Պետությունը պարտավոր է, անկախ նրանից սեփականատիրոջ է տալիս, դեպքում պարտավոր է, եթե հանձնում է X մարդու, պետք է պայմանագիր, որ ինչ ես արտադրելու, ինչքան ժամանակում, ինչքան ներդրում ես անելու, ինչքան շահույթ դրանից պետությունը կստանա, այդ բոլորը չարվեցին եւ հիմնական միջոցները այն ժամանակ ես կասեի իշխանությունների թույլատրությամբ նույնիսկ նոր մեքենասարքողները, որոնք եկել էին աղետի կոդու, մեդախի ջարտոնի անվան տակ հանրապետությունից դուրս տարվեցին եւ շատ շենքեր քանդվեցին։ Բայց կան նաեւ արտադրական կորպուսներ, որոնք կանգնած են։ Ինձ թվում է ժամանակն է, որ իշխանությունները հաշիվ պահանջեն այն տիրոջից, ով դա գնել է։ 99%-ով դարձրել են խանութներ։ Անցել է 25 տարի։ Խորհրդային միությանը քննադատում են։ Խորհրդային միությունը նախքան խորհրդային կարգերի հաստատում է 20 թվականի նոյեմբերի 29-ը։ Տնտեսությունը 12 անգամ ավելի վատ վիճակում էր, քան 13 թվականը։ Իսկ 20-ից մինչև 40 թվականը խորհրդային միության տնտեսությունը աճեց 32 անգամ։ Էլեկտրաարտոնաբերությունը 250 անգամ։ Անցել է 25 տարի։ Պետությունը 6 միլիարդ դոլարի կախման մեջ է ընկել, պարտք ունի։ 6 արտադրական ձեռնարկություն չի ստեղծվել։ 6 արտադրական, ինչ չէր կարելի դրանից։ Հիմա մենք հումքը տվել ենք օդարին, վագոններով բարձնում տանում են։ Խորհրդային իշխանության տարիներին մենք արտադրում էինք 50,000 տոննա բրինձ, 5.5 տոննա ոսկի, 70,000 տոննա կաուչիկ։ Չի կարելի այդ նույն բազայի հիման վրա բրինձի, ոսկու եւ այլն ներդրում անել մի մասը իշխանության կողմից դրսից, կառուցել գործարաններ եւ աշխատատեղ կստեղծվի եւ դրանից ստացած օգուտը կմնա հանրապետության բյուջեն կարելի է։ Դուք ասացիք շուկայական հարաբերությունների կողմնակից է մնացած 9, հա, քաղաքական ուժերը, որոնք մասնակցում են։ Դուք դեմ եք շուկայական հարաբերություններին։ Մենք դեմ չենք, մենք բազմակացության կողմնակից ենք եւ պետության դերի բարձրացման կողմնակից ենք։ Այսօր ժամանակն որ կուսակցությանը իշխանությունները ավելի շատ մասնակցություն ունենան մանր ու միջին բիզնեսի զարգացմանը, ավելի շատ ներդրում կատարեն տնտեսության մեջ եւ համագործակցեն այն ուժերի հետ, որոնք իրոք կարողանան հանրապետություն այս վիճակից։ Այսինքն մանր ու միջին բիզնեսին դուք դեմ չեք։ Մենք դեմ չենք։ Մեր եւ ծրագրով եւ մեր ամեն ինչով մենք դեմ չենք, բայց նորից եմ կրկնում, պետությունը չպետք է բերանը սրբի եւ քաշվի մի կողմ։ Պետությունը նրա համար է, որ բոլոր հարցերում իրեն կարգավորիչ դերակատարություն ունենա։ Այսինքն ենթադրենք Զանգեզուրի պնձամոլիբդենային կոմբինատը պետք է լինի պետական ըստ ձեզ։ Մենք այս կարծիքին ենք, որ Զանգեզուրի պնձամոլիբդենային կոմբինատը պետությունը պետք է կոմբինատի նկատմամբ փայատեր թեկուզև լինի։ Եվ մեզ քննադատում են կուլակաթափության, որ մեր նախնիները այլ են կուլակաթափություն եւ հարց են տալիս հիմա դուք որ եկաք կուլակաթափություն պետք անեք, մենք կուլակաթափություն չենք անել։ Մենք որ եկանք մեր օրենքներով մենք կպահանջենք բոլոր նրանցից,
ովքեր անարտար ճանապարհով, անազնիվ ճանապարհով հարստացել են։ Տեսեք այսօր ինչ է գյուղատնտեսությունը վերցրին։ Նա գյուղատնտեսության հողատարածքների 60%-ը մոլախոտով է պատած։ Բացի դրանից մանր տնտեսությունից գյուղացին չի կարողանում եկամուտ ստանալ։ Մենք այն կարծիքին ենք, որ գյուղատնտեսական հողերը պետք է մեծացնել, կոլեկտիվ տնտեսություններ ստեղծել կամ կոոպերատիվներ։ Եվ ինչ է ստացվում, մեր շնորհալի օլիգարխները, որոնք մի մասը օրինական, մի մասը աբորինի ֆինանսի տեր են դարձել, այսօր գնում են գյուղերում, խոշորացնում են, իրենք ընթացքում կդառնան ֆեոդալ, իսկ գյուղացին ճորդատիր, այսինքն վերադառնանք ֆեոդալական ճորդատիրական համակարգին։ Արուր, խնդրեմ։ Այսինքն ես ուզում եմ եւս մեկ անգամ շեշտեմ, դուք ուզում եք, որ արդյունաբերությունը վերականգնվի, լինի պետական եւ ամբողջ մենեջմենտը իրականացնի պետությունը։ Մենք այդպես չենք առաջարկում, մենք ասում ենք, որ պետական հսկողություն պետք է լինի եւ պետությունը ակտիվ մասնակցություն պետք է ունենա։ Ընթացքում իհարկե մենք կողմնակից ենք պետական սեկտորին եւ պետական սեկտորի դերի ավելացմանը տնտեսության մեջ, արդյունաբերության եւ գյուղատնտեսության։ Պետությունը կարողանում է աշխատեցնել այն ինչ որ հիմա պետական է։ Ենթադրենք Նաիրիտը հիմա պետական է, կարողանում է։ Պետությունը 6 միլիարդ դոլար որ բերել է պարկի տակ են։ Պետությունը այս տարի ավելի շատ պարկի տոկոս պետք է փակի, երևի կրկնագին, քան մեզ պետք է բանը աբորոնոյի եւ մյուս բաների համար։ Բա պետությունը չէր մտածում, այդ 6 միլիարդ դոլարից, եթե 1 միլիարդը օգտագործես տնտեսության մեջ, մենք աշխատատեղեր կունենայինք արդյունքը։ Մինչև խորհրդային իշխանության տարիներին ուրեմն արդյունաբերությունը համախառն ներքին արդյունքի մեջ կազմում էր 67%։ Գյուղատնտեսությունը 17-18%, երկուսը միասին 85%, այսինքն 85%-ը այնքան շահույթ էին բերում, որը բավարարում էր եւ սոցիալական հարցերի խնդրի լուծելու մյուս բոլոր հարցերի։ Հիմա նման իհարկե տնտեսությամբ չենք կարող մենք վիճակը, մինչև չարտադրենք մեկը երկուս չանենք վաճառենք, վիճակը չի ստկվի։ Այսօր թվերը եթե մարդիկ զբաղվում եթե վերցնեն, մենք կրկնակի անգամ ավելի շատ ներմուծում ենք երագի, քան արտահանում։ Մենք չենք կարող վիճակը ստկել։ Մենք պատերազմող երկիր ենք, ոչ խաղաղություն, ոչ պատերազմ։ Մենք պարտավոր ենք արդյունաբերությանը զարգ տալ, ընդ որում ունենալ ռազմական արդյունաբերություն։ Իսկ արդյունաբերությունը զարգ տալ մենք կարող ենք միայն ու միայն նոր տեխնիկայի, նոր տեխնոլոգիայի, գիտության հիման վրա։ Ես ասեմ, մենք շատ շնորհալի երիտասարդներ ունենք։ Բայց գիտությունը այսօր չի կարող արդյունաբերությունը օգնել, որտեղ պետությունը իրեն բաժնից 0.1% կամ 0.2% է տրամադրում ընդհանուր առմամբ գիտությունը, իսկ զարգացած երկրներում այդ տոկոսը կազմում է 2-3%։ Այսինքն գիտության ներդրումը շատ թույլ է, իսկ մենք կարող ենք զարգացնել ժամանակակից տեխնիկայի հիման վրա արտադրություն, տեխնոլոգիական։ Իմ հարցը Նաիրիտի մասին էր, դա պետական է։ Պետությունը լավ է աշխատացնում այդ գործարանը։ Բացարձակապես։ Նաիրիտը, երբ որ Գերագույն խորհրդի նիստը կայացավ, ես Գերագույն խորհրդի պատգամավորներից մեկը, այն ժամանակ իշխանության եկած հայաց համաշխարհային տղաները, որոնք ոչ մի պատկերացում չունեին, ոչ Նաիրիտի, ոչ ատոմակայինի, եւ ընդհանրապես տնտեսության վերաբերյալ մեզ առաջարկում էին, որ մենք խավարանով անցնենք որպես կոմունիստներ, թե ինչի համար հանրապետությունում կառուցվել է Նաիրիտը եւ ատոմակայանը։ Հրավիրեցին դիրեկտորին հաշվետվության, կանայք չեն ծննդաբերում, Նաիրիտը փակել։ Եղավ միջնորդություն, ռուսա-սովետական իշխանություն եւ այլն, Նաիրիտ աշխարհում 3-4 է։ Խոսքը 2017 թվականի մասին է, ոչ թե 90։ 17 թվականին հիմա պետական է։ Պետությունը կարողանում է աշխատեցնել։ Պետությունը կարող է բաժնեթես լինել, ներդրում անել եւ Նաիրիտը աշխատացնել։ Նաիրիտը դա հանրապետության դեմքն է։ Նաիրիտը չաշխատցնելու իրավունք չունի պետությունը։ Ներդրումները ովքեր են անելու։ Ներդրումները դա արդեն իշխանություններ։ Այդ նորից եմ կրկնում, 6 միլիարդ նոր բերել են, ինչ են արել։ Թող Նաիրիտում ներդրում անեին։ Կառուցվածքային փոփոխություններ եւ այլն։ Թող ներդրում անեին, Նաիրիտը աշխատեցնեին։
Չինաստանը եկավ մեր նայիդի առանցին արտադրամը, պատկերացրեք, Չինաստանում արտադրություն է կազմակերպել։ Մենք համագործակցություն ենք Չինաստանում, նույն Չինաստանից օգնտրեին, ներդրում անեին, համատեղ ձեռնարկություն դարձնեին եւ նայիդը աշխատել։ Հետո կարողանային այդ կաուչուկը վաճառել։ Պրոբլեմ չկա, որովհետեւ կաուչուկի պահանջը Եվրոպայում աշխարհում շատ մեծ է։ Որ ճանապարհով էին այդ կաուչուկը վաճառելու։ Պետք է ուրեմն մտածեինք մեր հարևանների հետ, մեր ճանապարհների հարցը։ Մենք խորհրդային միջան օրոք նույն երկաթուղին էր, նույն ճանապարհներն են, ոչ մի խնդրեմ չկա։ Մենք պարտավոր ենք մեր հարևանների հետ մեր հարաբերությունները կարգավորել։ Խոսքը ինչպես էր գնացքը գնում։ Գնացքը գնում էր Ադրբեջանով, չէ՞, հա։ Գնում էր Ադրբեջանով, գնում էր հասնում էր Ռուսաստան, չէ՞։ Հիմա կարող եք այդպես գնալ։ Հիմա դրա համար իշխանությունները դրա համար են կոչված։ Դրա համար են կոչված, որ գտնեն ճանապարհներ, գտնեն ձևեր ու մեթոդներ, չկան հավերժ թշնամիներ, չկան հավերժ բարեկամներ։ Հա։ Գերմանիան ամբողջ Եվրոպան ոտքի տակ տվեց, հիմա Եվրոպայի ամենասիրելի պետությունը Գերմանիան է։ Մենք պարտավոր ենք ոչ ի վնաս մեր շահերին, ոչ ի վնաս մեր տարածքներին, ոչ ի վնաս մեր գաղափարախոսությանը, ոչ ի վնաս մեր ժողովրդին, մենք պարտավոր ենք այդ հարցը լուծելու։ Դե ինչ ճանապարհով, դա արդեն նորից եմ կրկնում, դա իշխանությունները, որ իշխանության գալիս են, պարտավոր են թեթև ու ծանր անել, թե մենք կարողանանք։ Ձեր հարցադրումը շատ տեղին է, եթե դա արտադրենք եւ չկարողանանք արտահանել, հետաբար դա իմաստ չունի։ Հետաբար այդ երկուսը կոմպլեքս իրար հետ ես ինքս զբաղվել եմ մասնաբերություն եմ ղեկավարել քաղաքում երկար ժամանակ եւ գիտություններում գիտո եւ քաջատեղյակ եմ եւ տնտեսության տեսեք հիմա մենք արտադրություն տեղական հումքի վրա կա գյուղատնտեսական մտերմների քանի տոկոսն է արտադրվում բանանում Աշտուն շատ քիչ տոկոսը դա էլ խո մեծ ներդրումներ չի պահանջում դա էլ խո բան չի պահանջում հadoop երկագիս բան թող կազմակերպեն մենք ունենք հումք ես ասի ոսկին պղինձը մոլիբդենը եւ շատ ուրիշ թեթև աշնանաբերություն մեր մոտ զարգացած է որը նյութատար չէ ժամանակակից տեխնոլոգիաների հիման վրա կարելի է աշնանաբերությունը զարգացնել ես կրկնեմ որ ունենք շատ խելացի երիտասարդություն որը ինձ թվում է մեր ապագան է հետքը հրապարակել է այդ հետք կայքը հրապարակել է կուսակցությունների ցուցակները ըստ միջին տարիքի եւ ամենատարիքավորը ձեր կուսակցությունն է 60-ից բարձր միջին տարիքը այն մարդիկ ովքեր տեսել են ենթադրենք իմ տարիքի հա ինձնից մեծ խորհրդային միությունը կարող են նրանց մի մասը կարող է ասել որ այնտեղ լավ է եւ այլն երիտասարդները ինչ հիշողություններ ունեն ասեմ ես ասեց որ երիտասարդները շատ բանիմաց խելացի երիտասարդություն աճում այն երիտասարդները ովքեր քաղաքականությամբ զբաղվում են նրանք շատ լավ տիրապետում են թե տվյալ կուսակցության գաղափարախոսությունը որն է ես փոխադարձ հաստատում դուք կարող եք ասել մի կուսակցություն հանրապետություն որի գաղափարախոսությունը կարելի է մի քիչ մոտ տնել կոմունիստական բացարձակապես ոչ մեկը հետևաբար բայ իշն է պատճառ որ երիտասարդները դժվարություն ունեն երիտասարդը ամուսնանում է ընտանիք է կազմում երիտասարդը պետք է իրեն ընտանիքի գոյությունը պաշտպանի ստիպված մենք քանի որ չենք կարող երիտասարդին ապահովել ոչ աշխատանքով ոչ ֆինանսապես երիտասարդը ստիպված ժամանակավոր ես կասեի հրաժարում է իրեն գաղափարախոսությունից եւ գնում է օլիգարխի կամ նրա մոտ որ իրեն կապովի ընտանիքի գոյությունը պաշտպանելու երիտասարդությունը կամավոր չի գնում նրանց մոտ այն մարդկանց մոտ ովքեր չգիտես ինչ ճանապարհով ձեռք են բերել ֆինանսական կարողություններ եւ այդ երիտասարդությանը ժամանակավոր գրավել են իրենց կողմը միայն ու միայն է բանը իսկ ինչ մնում է մեր կոնտինգենտին նախ ես ուղղակի խոնարհվում եմ այն մարդկանց առաջ կոմունիստների եւ համակիրների որոնք հարազատ են մնաց իրենց գաղափարախոսությանը որոնք չեն մոռացել այն երանելի օրերը որ ոչ մի խնդիր չունի ընտանիքի հայրը ոչ կոմունալ ծախսերի համար խնդիր չունի ոչ իրեն երեխայի թոշակ տալու համար ոչ դպրոց գնալու գրքերի համար ոչ մի խնդիր չունի պետությունը շալգել է մարդկանց հոգս ու տանում էր եւ այնքան աշխատատեղեր ստեղծել որ ոչ միայն մենք աշխատատեղի կարիք ունենք մենք ներմուծում ենք
աշխատողներ, որտեղ շատ ու շատ էր մեր աշխատատեղը։ Եթե մենք մեր դպրոցներում, որտեղ 1600 դպրոց ունեինք, 600,000 աշակերտ էր հաջողվում, 60,000 ուսուցչով, մենք կամաց անցնում էինք Միեշտի։ Մենք ունեինք արտադրական ձեռնարկություններ, որոնք հզորությունների 50%-ից ավել չէին օգտագործում։ Եթե դրան է բազմապատկեինք աշխատաժամերի, կորուստների, մեքենասարքավորումների արտադրողականությունը, մենք իշխանոր աշխատող ունեինք հանրապետություն։ Այդքան էլ հնարավորություն կար, որ աշխատեին։ Այդ կուսակցությունը ժողովրդի համար այդքան բան է։ Իրեն բոլոր տերություններով անդր։ Մեզ հաջախակ են հիշեցնում 37 թիվը։ Այո, եղել է 37 թիվը։ Մենք դարդապարտել ենք այն մարդկանց վարտագիծը, ովքեր 37 թիվ են կազմակերպել։ Միգուցե կուլակաթափություն ժամանակ, հա, եղել է սխալներ, բայց մեկ մոռանալ, որ բանի հողը Լենինը բաժանեց գյուղացիներին, հա։ Մեզ քննադատում են, որ ինչի համար Ռուսաստանը մեր հողերը հետ չվերցրեց։ Եվ դադապարտում է մեզ 21 թվականին մարտի 16-ի պայմանագրի համար Մոսկվայի։ Ինչ եք պատասխանում։ Մենք պատասխանում ենք։ Նախ ձեր հիշողությունը վերականգնեք, դրանից առաջ 29 թվականի դեկտեմբերի 2-ի պայմանագրի մասին Ալեքսանդրապոլի խոսեք։ Այդ մեկ, որ 10,000 քառակուսի էր ընդամենը որոշում կայացվել Հայաստանին տալու համար։ Մենք իրենց պատասխանում ենք, որ 21 թվականի մարտի 16-ի պայմանագրում նույնիսկ Մռավյանը չի մասնակցել, Հայաստանից մարդ չի եղել, եւ այդ ժամանակ Լոնդոնում հավաքվել էին Անգլիան, Գերմանիան, Ֆրանսիան, Թուրքիան եւ ստիպում էին Ռուսաստանին, որ պետք է վերադառնա 20 թվականի դեկտեմբերի 2-ի պայմանագրին, ասիկա 10,000-ին եւ Ռուսաստանը, որը նոր էր մեջքը շտկե ռևոլյուցիայից եւ Ռուսաստանը ուներ իրեն նավային շարքերը, ես կարող եմ ասել պատմությունից որոշ ծանոթ է, միրգեմ նրանց հաջողվել է 30 քառակուսին հաստատել, որը հետո մայիսին դե հունիսին Հայաստանի եւ Թուրքիայի միջև կան։ Մեղադրանքները շատ են, չկա այդպիսի հասարակարգ, որը չի ունեցել թերություններ, բայց երբ որ ծանրու թեթև են կանում, զարմանալ կարելի է, թե այն մարդիկ, որոնք ավելի շատ նեգատիվն են նայում, ինչ են։ Այսօր ես գնացել էի պրես կոնֆերանսի։ Մի հատ երիտասարդ գեղեցիկ աղջիկ ինչ ասում։ Լավ, պարոն Սարգսյան, ձեր ժամանակ ամաչում էինք, որ ասեինք հայ ենք։ Ես չգիտեմ, դա ինչ ընտանիքում է մեծացել կամ ինչ բանի միջավայրում է բանը։ Ես զարմանում եմ այդքան բանիմաց գիտակ երիտասարդյան կողքին ոնց է այդպիսիները կարողանում այդպիսի եզրակացություն անել։ Դա սուտ մեղադրանք է։ 37 թվականի եւ Կուլակաթափությանը դուք կամ ես չենք մասնակցել, այդ էլ անցն է։ 70-80-ական թվականներին հասարակարգը արդար էր։ Ինչ էր հասարակարգը։ Արդար էր հասարակարգը։ Ես ասեմ, ինքնա խոստովանությամբ ես հերու կանգնած չեմ եղել։ Ես միշտ մոտ եմ կանգնած եղել եւ կոմերդական տարիներին կոմերդական աշխատանքին, որը կյանքի դպրոց էր, ես կասեի, երիտասարդին կոպելու, դաստիարակելու իսկական դպրոց էր, եւ հետագայում մինչեւ անկախանալ եղել եմ ամենամոտ կուսակցական եղան թերություններ, գաղափարախոսության պայքար էր։ Կապիտալիստական աշխարհը կարողացավ խորհրդային միության ներսում եղած թերությունները օգտագործել եւ հասարակարգը քանդել։ Տեսեք, հիմա Եվրոպան ինչ է կառուցում, սոցիալիստական հասարակ չի կառուցում։ Եվրոպան կարծես թե նույն սովետական միությունն է, ամեն իրենց համար ունեն իրենց գումարը, իրենց դրոշը, իրենց կերպը, բայց համագործակցում։ Նույնը խորհրդային միությունն էր։ Մեզ մեղադրում են, թե բանի փողերով, դրսի փողերով փոխանակասելու փառք ու պատիվ են մարդկանց, ովքեր հաջողացրել են թեգուզև դրսի փողերով, կառուցել են ատոմակայանը, կառուցել են նայրիդը, կառուցել են քիմկոմբինատը եւ այլն։ Մեզ մեղադրում են դրա համար, որ դուք ուրիշի փողերին չեք բերես երկիրը կառուցեք։ Մեղադրում են նրա համար, որ մենք ինչի համար ենք անվճար կառուցել բնակարանը տվել։ 70-80-ական թվականներին ուսուցիչը կամ գիտաշխատողը ապրում էր ավելի լավ, քան ՕԲԽՍ-ի քննիչը։ Կար անաշտար երևույթներ, ձեր ասած այդ համակարծիք է, այո։ Կար այն ժամանակ կար եւ կոռուպցիան եւ կաշառակերությունը, բայց ոչ մի համեմատելի եզրեր չկա այսօրվա հետ։ Դա եղավ նրա համար, որ երկրում այո, կարգապահություն ընկավ։
կարգապահություն եղավ, ինչ որտեղ գաղափարախոսությունը նահանջաբրեց, ղեկավարությունը կենտրոնից սխալ եղավ, տնտեսական ռեֆորմը ժամանակին չեղավ, երբ որ եղավ ճիշտ չեղավ, տեսեք, Չինաստանը հիմա որ նայում ես, թեկուզ Չինաստանի համագործակցություն, ոչ որ խորհրդային միության այն ամենալավագույն ժամանակվա կրկնել են։ Նրանք կարողացան տնտեսական ռեֆորմը ժամանակին եւ ճիշտ կատարել, իսկ մեր ղեկավարությունը չկարողացավ, դրա համար երկիրը հայտնվեց, ես կասեի, տնտեսական ծանր վիճակի մեջ իրեն բոլոր հետևանքներով։ 88 թվականին, երբ ձեր հարազատ քաղաքը քանդվեց երկրաշարժից, չէ՞, խորհրդային միությունը կարողացավ դա վերականգնել։ Ես ասեմ, օբյեկտիվորեն։ Նախ ես ափսոսում որ այն ժամանակ ճիշտ չգնահատվեց իշխանության եկած մեր հայոց համազգային շարժման մարդկանց 88 թվականին նրանք բանտում էին։ Հետո եկան մտան մեր գործարանները, ֆաբրիկաները, վարորդների սկսեցին։ Ոնց որ դրսից եկածները շատ են վարձատրվում, դուք քիչ։ Սկսեցին խառնաշփոթ ստեղծել։ Ես տեղակ եմ Հրիշկովներ ղեկավարում ես քաղաքի կեսի առաջի քարտուղարներ, դերևս հետո նոր դարձ ամբողջ քաղաքի, ես ամեն օր ինֆորմացիա էի տալիս։ Եթե որևէ երկրում Ղարաբաղյան հարցը առաջ չկար, խառնաշփոթ չստեղծվեր, 2 տարում հանգիստ կկառուցվի։ Մի առաջի տարում, որտեղ հետո լոբովը եկավ, Սվերլովսկը կառուցել է մի տարում 1 միլիոն քառակուսի մետր բնակարան։ Եվ ինձ ստիպեց թե Տաջատ Կեղամից, ես կխնդրեմ դու գնաս Սվերլովսկ, ես այնտեղ ղեկավարել եմ, մի տարում 1 միլիոն քառակուսի կառուցել ենք։ Մի տարում զերոական ցիկլը նախագծային բոլոր աշխատանքները ավարտվեցին, երբ որ սկսվեց առաջի հարկի շինարարությունը, հանրապետությունը ոտքի կանգնավ Ղարաբաղի հարցում։ Աղետի գոտու վերականգնումը մնաց երկրորդ պլան։ Դա Ռուսաստանի համար հասարակ բան էր աղետի գոտի վերականգնել։ Տեսեք, եղան եվրոպական երկրներ, խոնարհվում եմ, որպես աղետի գոտու բնակիչ, ինձ էլ բաժին հասավ, իմ երիտասարդ երեխային է տարավ, իմ հարազատներին շատին, բայց օբյեկտիվ չկան։ Երկիր կարող 5 շուն էր վերցրել եւ եկել էր աղետի գոտի մեզ օգնելու։ Նրան ավելի շատ պրոպագանդին, քան Ռուսաստանից եկած է։ Մենք ինչ ենք անում։ Միայն աշխատում ենք, որպեսզի Ռուսաստանից եկած շինանյութը վագոնները մի կերպ բեռնաթափեինք։ Ընդամենը բեռնաթափեինք, որ շրջապտույտ կա։ Այդքան որ շատ էր գալիս։ Այդքան որ շատ էր։ Բայց այդ 2 տարում չսարքվեց, չէ՞։ Չսարքվեց, մինչև հիմա էլ չսարքվեց։ Հետաքրքիր է, շատ կարելի է երկար խոսել, մանավանդ ձեր փորձով եւ ձեր հիշողություններով։ Շնորհակալություն բոլոր դեպքերում։ Մեր սիրով ցանկացած բայի ես կլինեմ ձեր հյուրը։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցն էր Հայաստանի կոմունիստական կուսակցության Կենտկոմի առաջին քարտուղար Տաճատ Սարգսյանը։ Մենք կհանդիպենք չորեքշաբթի օրը, տեսություն։